Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին ազատ խոսքն է։ Այսօր ազատ խոսքի տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանին։ Շնորհակալ եմ տիկին Հովսեփյան մեր հրավերը ընդունելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալություն։ Տիկին Հովսեփյան, ես նախ կուզենայի մեր զրույցը սկսեինք երեք վահա, ազգային ժողովի 5-րդ նստաշրջանի բուրըն, այսպես մեկնարկից կցանկանայի սկսենք մեր զրույցը, տեսանք թե որքան թեժ մթնոլորտում ընթացան պաստորեն 5-րդ նստաշրջանի Խարոլյայի աշխատանքները և պաստորեն ականատես է եղանք նրան, որ Բարգավաճ Հայաստանը և Լուսավոր Հայաստանը բոյկոտեցին գործընթացը, սահմանադրական դատարանի թեկնածուների դեմ նրանք ասացին, որ անձնապես ոչինչ չունեն նրանց դեմ, սակայն գործընթացը բոյկոտում են, քանի որ իրավական բացեր կան, իրավական բացերի հետ կապված խնդիրներ կան։ Ես կխնդրեի դուք մեկնաբանեիք, թե ինչ բացերի մասին էին ակնարկում պաստորեն խորհրդարանական խմբակցությունները և իրականում ինչումն է խնդիրը, կխնդրեի մեկնաբանեիք և բացեիք փակագծերը։ Դրամաբանորեն պետք է մոտենանք հարցին, քանի որ այն ժամանակ, երբ որ սահմանադրական դատարանի այդ փոփոխությունների փաթեթը, այսպես ասած, ընդունվում էր, այդ ժամանակ նույնպես Լուսավոր Հայաստանը և Բարգավաճ Հայաստան կուսակցությունները չմասնակցեցին քվեարկությանը և բնական է, եթե իրենք այս փոփոխությունները, այսինքն քանի որ քվեի չեղարկում եղավ և հետագայում արդեն այդ փոփոխությունները ընդունվեց, իրենք չմասնակցեցին, բոյկոտեցին և տրամաբանական է, որ եթե մասնակից չեն եղել, ապա այս անգամ նույնպես արդեն անդամների ընտրության ժամանակ չէին մասնակցի, տարօրինակ կլիներ, եթե իրենք մասնակցեին։ Սա է ամբողջ ընթացքը, այսինքն որևէ ինչ-որ այլ բան ես չգիտեմ և իրենք հենց դա էլի նկատի ունեին ուրիշ որևէ… Իսկ իրավական բացերի մասին, երբ որ մատնանշում են ձեր իրենք այն ժամանակ էլ էին ասում, որ հիմնավորումները, փաստարկները, ինչի մասին է խոսքը գնում, որ իրավական բացերի մասին։ Իրենք խոսում են, որ իբր թե սահմանադրական կարգի տապալում է, այնտեղ որ սահմանադրական օրենքների ընդունումից հետո պետք է, եթե նախագահը չի ստորագրում, ապա ազգային ժողովի նախագահ հայտարարում է և սա անցնում է, սրանք ամբողջը իրենք ի սկզբանե համարել են որպես անդիմադիր քաղաքական ուժ համարել են, որ սահմանադրական չի, բայց դա իրենց որոշումն է։ Ես չեմ կարծում, թե բոլոր իրավաբանները, այսպես ասած, պետք է ավելի քիչ իրենց կարծիքը հայտնեցին և խոսեցին և ասեցին, ես մասնագետ չեմ և չեմ կարող դետալների մեջ խորանամ և նախ ինձ հետ ակրքիր չի այս առումով, մասնագիտական վերլուծություն եթե չեմ կարողանել, ապա չեմ մտնում այդ դաշտ, թողնելով արդեն իրավաբաններին, և իրավաբանները գտնում են, որ այսինքն մի մասը գտնում է, որ բնականաբար ընդդիմադիրների հետ գտնում են, որ դա այնքան էլ ճիշտ ձևաչափ չէր ընտրված, մյուս մասը գտնում են, որ բավականին ճիշտ ձևաչափ է ընտրված, այսինքն այստեղ որևէ կերպ մանրամասներ, ես կարծում եմ ճիշտ կլինի, որ իրենք լինեն ձեր տաղավարում և պատասխանեն կոնկրետ հարցին։ Հուսանք այո, կոնկրետ Բարգավաճ և Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացուցիչները, այո, նրանք կփորձեն մեկնաբանել և ներկայացնել փաստարկներ, թե իրավական պարզապես դուք չեք փորձել ձեր գործընկերներին բացատրել քննարկումներ ունենալ, չէ՞ որ հիմա տեսակետ կա, որ պաստորեն ընդդիմության ձայնը հասանելի չէ այսօրվա իշխանություններին և որ Բարգավաճ Հայաստանին և լիբերալ լուսավորներին օրվա իշխանությունները լուսանցք է մղել իր մարտավարության։ Ես համաձայն չեմ դրան, նախ ասեմ, որ լուսանցքը եթե մղվում են, ապա մեղավորն իրենք են, ոչ թե իշխանությունը։ Համաձայն եք, որ մղվել են տիկին Հովսեփյան բոլոր դեպքերում։ Բացարձակ համաձայն չեմ և չեմ կիսում այդ կարծիքը և ավելին այն գործընթացները, որոնք որ իրենք ձևավորում են և առաջ են քաշում, ապա այս լուսանցք մղվածի դեպքում, եթե այսպես է, ապա չմղելու դեպքում ինչ կլիներ, այսինքն ինչ էին անել, ոտնատակ դա այն իշխանությանը։ Բերեք մի փոքր օբյեկտիվ մոտենանք հարցին և ուշադիր նայենք, տեսնենք արդյոք այսօր ընդդիմությունը լուսանցք է մղված, ամենևին թե խորհրդարանական և թե արտախորհրդարանական ընդդիմությունը գործում է, խոսում է այնքան ինչքան ուզում է, անկաշկանդ ինչքան ցանկություն ունի, սևացնում խոսում են, բայց լսող չկա, պաստորեն, նրանց ասելիքը, նրանց դիտարկումները, նրանց կոնկրետ խնդիրները, որոնց մասին նրանք բարձրաձայնում են, ասում են, որ ներկայացնում են, բարձրաձայնում են, չգիտեմ, նույն Լուսավոր Հայաստանը, օրինակ, պահանջում է ԿԳՄՍ-ի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը Հանրապետության նոր չափորոշիչների հետ կապված, գիտեք թե ինչպիսին են արձագանքները, ընկալումները,
Իհարկե գիտեն շերտերի կողմից։ Իսկ ցավոր Հայաստանը կարող է մեկնաբանել ինչու այդ պահանջում։ Վաղը կտեսնենք ինչ մեկնաբանություն։ Դե ձեր գործընկերներն են դիտում ոսեփան դուք։ Հիմա դուք հարցը տալիս եք, ես դրա համար պատասխանում եմ։ Հա, ես էլ եմ պահանջում շատ բաներ։ Ես էլ եմ ուզում օրինակ Հայաստանը չունենա տնտեսական խնդիրներ։ Ես էլ եմ ուզում, որ Հայաստանում հայերը այդքան իրար չատ են։ Ես էլ եմ շատ բաներ եմ ուզում։ Ինչ է ցանկություն դու անձամբ, չնայած ես տեղակ եմ, որ Շիրակի մարզում բավականին ակտիվ եք եւ չեք հեռացել հանրապետությունից, գիտեմ այդ մասին։ Հանրապետությունում եմ եղել ակտիվ եւ կամ ակտիվ եւ շարունակելու եմ լինել ակտիվ, անկախ այն բանից պատգամավոր եմ թե ոչ։ Եվ սա որևէ քաղաքական հայացքների հետ կապ չունի, քաղաքականության մեջ լինելու հետ կապ չունի։ Այսինքն դու հասարակական սեկտորից չեք հեռացել, որովհետև մինչ ազգային ժողովում հայտնվել ես չեմ հեռացել ինքս իմ անձից։ Այո։ Ես հասարակական սեկտոր ասվածից երբեք սեկտորում չեմ եղել։ Ես եղել եմ իմ անձի հետ բարեկամ, այսպես ասած։ Հաշտ Իմ տեսակի այդ հաշտ կռիվ չեմ դվել։ Բայց ես այդ կարծես թե հաշտ չեն Տիկին Հովսեփյան իմ քայլականներից փաստորեն շատերը, կարծես թե դուք իմ քայլում երբեմն այսպես ընդդիմություն լինեք, եւ տպավորություն է, որ իմ քայլի այսպես ասեմ ներկայացուցիչներից շատերը կարծես թե հաշտ չեն Սոֆիա Հովսեփյանի հետ, ինչու՞։ Ինչով դա պայմանավորվել։ Ինձ հետ որևէ մեկը խնդիր չունի, ունի մոտեցումների հետ խնդիր, որը ինձ շատ քիչ է հետաքրքրում։ Իսկ Կարեն Սարուխանյանը ինչ խնդիր ունի։ Կրկին միևնույն ժամանակ այն բանի հետ կապված, որ ես հաշտ եմ իմ գործունեության մեջ, իմ սկզբունքների մեջ, սկզբունքների հետ, իմ առաքելության հետ, ես հստակ առաքելություն ունեմ, այդ առաքելությունը սահմանված է, անելու եմ անկախ ամեն ինչից եւ այլն եւ այլն։ Կարեն Սարուխանյանը ինչ խնդիր ունի ինձ հետ, կարծում եմ խնդիրը ինձ հետ չի, խնդիրը ինձ։ Ինչ է ուզում ձեզանից Կարեն Սարուխանյանը։ Ոչ մի բան չի կարող ուզել, որևէ մեկը չի կարող։ Ինչ է նրա պահանջը, որն է նրա ցանկությունը, թշնամի է տեսնում ձեզ, մրցակից է տեսնում, ինչ խնդիր կա։ Նախ ասեմ ձեզ, որ ձեր հարցից կարելի է ենթադրել, որ ամբողջ օրը մենք Կարեն Սարուխանյանի հետ իրար հետ կոնֆլիկտ ունենք, ասեմ ձեզ, որ առհասարակ չեմ։ Բավականին ագրեսիվ է Կարեն Սարուխանյանի կեցվածքը նաև գրառումների, հա, կոնկրետ կոնտեքստում, դրա համար եւ դա բնավ գեղեցիկ չէ, եւ հայ կնոջը եւ գործընկերոջը փաստորեն նույնիսկ այդպեսի, ահա, այսպես գորակով ավարտեմ, ասեմ, ես Կարեն Սարուխանյանի հետ աշխատել եմ Շիրակի մարզպետարանում, որպես ինքը մարզպետ, ես աշխատել եմ փող մարզպետ։ Ժամանակ չեմ ունեցել անդրադառնամ շատ հարցերի, որովհետեւ ես գնացել եի աշխատելու եւ բնականաբար ես եկել եմ այստեղ նորից ծառայելու եւ աշխատելու։ Ինչ չէի կիսում Կարեն Սարուխանյանի հետ Տիկին Հովսեփյան գաղափարները, մտքերը։ Կա ընդհանրապես նախ գաղափարների շուրջ մենք չենք խոսել իրար հետ, որովհետեւ դրա կարիքն ու առիթը չի եղել։ Արժեքների հետ էլ որևէ կերպ համատություն չեմ անցկացրել, որովհետև ես դրա կարիքն ու առիթը չունեմ, այնեմ ինչ կամ, հա։ Թե ինչ չի կիսում ինձ հետ, ես որևէ բան չունեմ ինձ հետ կիսելու, եւ միևնույն ժամանակ ինքը ոչինչ չունի ինձ հետ կիսելու։ Մեր այդ միակ, այսպես ասած, եւ կոնֆլիկտը, կոնֆլիկտը մեկ անգամ է եղել մեր կոնֆլիկտը, ես առհասարակ կոնֆլիկտներ չեմ ունեցել, նախ եղել է աշխատանքային բանավեճեր, որոնք նաև ելնելով իմ տեսակից շատ արագ ընթացքը փոխվել է, որովհետև ես չեմ սիրում պրոլետար անձնավորություն եկավ ալի։ Չեմ սիրում մուրը պահել, հետ չարաշավան ինչ որ ձևով չարանալ եւ այլն եւ այլն, ասացիր բրցար անցանք գործի համար է, այսինքն ես կարող եմ չհարաբերվել, անգամ չբարևել, եթե կարիքը, բայց հանուն գործի պատրաստ, բայց հանուն գործի, եթե ոչ թե հանուն գործի, այլ հանուն բնակչի շահի պատրաստ են հանուն շահի պատրաստ եք անել, այսինքն խնդիրը այստեղ եղել է մեկ հարցի շուրջ, կապած Մարալիկի հիվանդանոցի հետ, որը փակման եզրին էր, եւ կարծում եմ, որ այդ ժամանակ ոչ կորեկտ արտահայտություններ արեց, որի գնահատականը տվեց ոչ թե ոչ միայն քաղաքական թիմը կամ ոչ միայն այն մարդիկ, ովքեր քաղաքականության մեջ էին, այլ ամբողջ հասարակությունը, անգամ միջազգային մակարդակում այս հարցին անդրադարձան նման վերաբերմունքի առումով, այնպես որ ես չեմ ուզում անդրադառնամ եւ արդեն վաղուց եղած, այսպես ասած, տհաճ միջադեպին նորից գնահատական տամ, որն էլ կարող է իդեպ ասեմ, այնպիսի մի հատ ներկայացվածություն է վերվում, որ ամբողջ քայլի քայլը դաշնքում ես ունեմ խնդիր։ Քավլիցի որևէ մեկի հետ ես չունեմ խնդիր։ Բայց աչքի ընկնում եք Տիկին Հովսեփյան ձեր ընդդիմադիր կեցվածքով, ձեր հրապարակումներով։ Ձեր այսպես լավ, այսպես ասենք, ըմբոստ կեցվածքով։ Տեսեք, բերեք ասեմ, ըմբոստեք եւ դա իմ քայլականները փաստորեն չեն հանդուրժում։ Պետք է գնահատումներում չափազանց
զգուշ լինեք։ Չափազանց, որովհետև երբ որ ասում են կնդիմադիր կեցված, պետք է ասում են կնդիմադիր կեցված։ Դեռ հաջողությամբ իմ քայլականները փաստորեն նույնիսկ զգուշավորություն չեն ցուցաբերում։ Ես ասում եմ ընկերներին փաստորեն գնահատականներ տալիս։ Ես ցուցաբերում եմ շատ արդար կեցված։ Եվ եթե գտնում եմ, որ այս բաժակը թափանցիկ է, ես չեմ ասում այս բաժակը կապույտ է, որովհետև դա հաճելի է ընդհանուրին։ Այսինքն իմ արդարամտությունը կարող է շատերին դուր չգալ, բայց ես արդար լինելով ես ինքս ինձ եմ դուր գալիս, եւ նախ առաջին հերթին ես երբ որ նայում եմ հայելու մեջ, պետք է ինքս ինձանից գոհ լինեմ, հետոնոր նայեմ թե ուրիշները գոհ են։ Շիրակի մարզում եւ ձեզ ճանաչողները, Տիկին Հովսեփյան, ես չեմ ժխտում, որ իրականում ձեր ազնի վարդար, ձեր ազգային նկարագրի կեցվածքի հետ կապված մարդիկ փաստորեն չեն զլանում եւ հնարավորության դեպքում իրենց տեսակետը հնչեցնում են ձեր անձի, ձեր գործունեության եւ ձեր ծավալած այս տարիների աշխատանքի հետ կապված։ Բայց այդուհանդերձ մենք չենք կարող հաշվի առնել այն իրական պատկերը, որ ձեր ամեն մի հայտարարությունը իմ քայլում կարծես թե այսպես մի մեծ սկանդալի է վերածվում, նոր ինտրիգ է այդտեղից փաստորեն։ Իրականում չափազանցված է, շատ է չափազանցված այդպես։ Բայց դուք կարդում եք, չեմ ասում հրապարակումները եւ տեսնում եք հայտարարությունս, ես ամեն օր հայտարարություն եմ անում, անգամ այսօր առավոտ եմ հայտարարություն արել ճշտով ապրող ոստիկանների մասին։ Հա, ճշտով ապրող ի նկատի ունեք երևի Գյումրիի երեկվա միջադեպը։ Այո, շատ տհաճ միջադեպ եւ միևնույն ժամանակ միջադեպեր, որոնք ամեն օր կարող է պատահել նույն հյուսային պողոտայում, անկամ մեր հետ եւ այլն։ Իսկ ովքեր են այդ ճշտով ապրող ոստիկանները, ովքեր կան, որոնց անունները իհարկե այս անունները չգիտեմ եւ չեմ էլ հիշում։ Իսկ ու մի նկատի ունեք այդ ճշտով ապրողների շարքերում, շրջանակներում։ Սա ճշտով ապրել ասած է, թե չակերտավոր ես կարել եմ։ Սա այն մարդիկ են իրականում, ովքեր որ պետք է իրենք թվում է թե օրենքում լինեն եւ օրենքի մեջ բացառեն քրեական տարերի ներթափանցում իրենց վարկագծում, բայց իրենք օրենքից խոսում են քրեական վարկագծով։ Սա եւ մարդիկ, ովքեր որ չեն պատկերացում եւ իրենց տրված է դեր այս պահին բնականաբար վերահսկելու բարետի կանոնների գիրառում եւ այլն եւ այլն, եւ չեն պատկերացնում թե իրենք ինչի համար են այդտեղ, եւ սկսում են իրանք իբր թե իրենց ճիշտ առաջ տանել, ճիշտը տենց է արտահայտությամբ եւ ոչ թե Տիկին Հովսեփյան պաշտոն դիմակներ կրելու, կարանտին հայտարարելու, ժամկետները երկարացնելու որոշումը կայացրել է այն իշխանությունը, որի ներկայացուցիչներից մեկը դուք եք, Տիկին Հովսեփյան։ Այդ ժամանակ դուք օրինակ փորձեցիք ընդդիմանալ, ներկայացնել ձեր տեսակետը, որ գուցե ճիշտ չէ այսքան փակուղու մեջ, հա, կարանտին հայտարարման ժամանակ ցավոք ես չեմ եղել ազգային ժողովում, Արցախում էի գտնվում այդ ժամանակ հատվածում, պատվիրակությամբ մենք Արցախում ենք, Արցախի անկախության օրվա հետ կապված, եւ ես ստիպած եղա եւս մի քանի օր մնամ, որպեսզի կրթական համակարգի մարդկանց հետ հանդիպեմ եւ վերապատրաստումներ ենք պլանավորում, այսինքն զուտ գործնական առումով։ Իսկ ինչ վերաբերում է ընդդիմանալ կամ ինչ որ բան ասել եւ այլն, ես շատ զուսպ գիտակցելով, որ իմ ընդդիմությունը կարող է որևէ մարդկանց առողջության վտանգ ներկանա, ես չեմ կարող դա անել։ Ես մասնագետ չեմ, բժիշկ չեմ, որ ապացուցեմ, գիտեք, դիմակ կրելուց էս խնդիրներն է առաջանում։ Երբ որ հարցնում ես բժիշկներին, մի մասը ասում են, որ դիմակ կրելը խնդիր չի, մենք անընդհատ դիմակով ենք, ես միշտ գնում եմ ատամնաբուժի մոտ, այդ մարդը միշտ դիմակով է, այսինքն այդ մարդու մոտ չի առաջանում այդ խնդիրները, չէ՞, տարիներով մարդիկ 20-30 տարի աշխատում են այդպես։ Հիմա երբ որ համատարած դիմակի խնդիրը առաջացավ, մենք մոռացել ենք, որ բժիշկների չաչաթերը դիմակներով են ամբողջ օրը ման գալիս։ Այսինքն մենք այսպեսի հենց իրենք պետք է ասեն, ինչ խնդիր կառաջանա, ինչ խնդիր չի առաջանա եւ այլն։ Իսկ ինչու են վերցնելու այն։ Դե դիմակ կրելու գործընթացը մի տեսակ արդեն դիմակահանդեսի է վերածվել։ Հիմա դա գնահատում են կներեք արտախորհրդարանական ուժերը, ովքեր որ փորձում են կներեք իրենք ապրում էին դերասանի նման ամբողջ օրը խաղալով, բայց այսօր խոսում են դիմակահանդեսից, սա անլուրջ է, ես չեմ ուզում։ Նրանք էլ շարունակում են իշխանությանը մատնանշել ձեր։ Ինչ ուզում են մատնանշած ուժերը, Տիկին Հովսեփյան, դուք էլ հավանաբար լսել եք, որ նրանց դիտարկումներում մենք շատ ենք փաստորեն հանդիպում այն մտքերի, այն տեսակետի հետ, որ նրանք ասում են իշխանությունը թատրոն է, շոու է բեմադրում, այս ամենը շոուի մասկի, շոուի ժանրից է եւ այլն։ Մենք ուղղակի սովորեցրել ենք, թե իրենք ինչպիսին են, եւ այսօր իրենք առանց այսպես ասած
բառը եւ գործողությունը իրար հետ համատելու կրկնողական։ Այսինքն ինչ է սովորեցրել են դիմության էդիկ մասը։ Բառը այն ժամանակ, քանի որ իրողությունը տեսնելուց մենք ասում ենք այդ ամեն ինչ, այսօր իրանք առանց տեսնելու իրենք այդ բառերը ուղղակի ասում են ասելու համար, ես չեմ ուզում առհասարակ քննարկեմ, թե ինչ են ասում եւ ինչու արտակարգությունը հաջորդեց փաստորեն կարանտինը Տիկին Հովսեփյան եւ հույս կարեւոր փողության առողջապահական փաստորեն լուրջ խնդիրների պայմաններում, երբ որ հասարակությունը նաեւ վստահ եմ տեղյակ է հոգեբանական նաեւ լուրջ ստրեսներ ունի հաղթահարելու նաեւ սոցիալ-տնտեսական բավականին ծանր իրավիճակի ֆոնին, հա, ստեղծված որտեղ է առողջապահության նախարարը, իրավիճակության նախարարությունը հիմա նախարարը թե հեսպայն որտեղ է առողջապահության շատ քիչ է հետաքրքրում, որովհետև հավանաբար ինչ որտեղ հանգստանում են։ Իդեպ դուք նաև հարցակումով կարծեմ դիմել էիք, հա, նախարարին, ձեր մտահոգություններն էիք հայտնել նաև երեխաների դպրոցներում այս դիմակ կրելու գործընթացի հետ կապված, ինչ էր ձեզ պատասխանել։ Ես ճիշտ ասած դեռ շարունակական այսպես ընթացքի մեջ եմ, պատասխանը եղել է այն, որ ստեղծված եմ խումբ, բայց խումբը բացված չէր եւ ցարցում եմ ուղարկել, որպեսզի բացեն կոնկրետ այդ խմբի մասնագիտություն մասնագետներին, ովքեր են, ինչ մասնագետներ են եւ միևնույն ժամանակ որպես անձիկ աններով, հա, որպեսզի հասկանանք, թե ինչքանով է այսպես ասած հետազոտված, ուսումնասիրված եւ այլն, ես չեմ կարող ասել այս պահին, միևնույն ժամանակ հողումը տրված էր առողջապահական համաշխարհային կազմակերպությանը, որտեղ որտեղից որ որպես ուղեցույց վերցված էր, այսինքն որտեղից որ օգտվել է ամբողջ աշխարհը, այդ թվում նաեւ Գերմանիան, Ֆրանսիան եւ այլն եւ այլն։ Եվ երբ որ մենք ասում ենք սոցիալ-տնտեսական իրավիճակներ արտակարգ դրության ժամանակահատվածում, բնականաբար մենք առողջապահական լուրջ խնդիրներ ունեցանք առողջության հետ կապված եւ անգամ երիտասարդների մագրած գրանցեցին կորոնավիրուսի պատճառով, եւ այս պարագայում եթե մենք բացարձակի սկզբանե բաց թողնենք ամեն ինչ, մենք ոչ միայն կունենանք սոցիալ-տնտեսական խնդիր, այլ նաեւ կունենանք բանակում ներթափանցումներ կորոնավիրուսի, որը Փառք Աստծո պաշտպանված է եւ ինչ-որս այդպիսի դեպքեր չկա, այսինքն պարզելու այդ խումբ ասվածը, ովքեր են ներգրաված մասնագետներ եւ այլն, եւ որպեսզի իհարկե եթե գոհացներ հարցումներ ձեր հետաքննությունը շարունակվում է, մի խոսքով ինչ վերաբերում է արտախորհրդարանականները ճիշտ են թե սխալ են, եթե իրենց հարցնեն, իրենք կհամարեն դա ճիշտ է, ուղղակի միգուցե ճիշտ է, բայց իրենք արդար չեն, որովհետեւ եթե իրենք կարող են ուղղակի ասեն դիմակ մի կրեք, ես ինչը մի արեք, են ինչը մի արեք, որովհետեւ պատասխանատվություն կրողը չեն, իրենք այնքան չեմ պատկերացնում այս զավեշտ ամբողջությամբ այստեղ, այո, եթե ուղղակի խնդիր լիներ, կարող են այդ կոչերով հանդես գալ, մենք է հասկանայինք, որ իրենք ընդդիմություն են եւ սա խոսում են, բայց այս պարագայում մարդու առողջության վտանգի մասին ենք մենք խոսում, առողջության ապահովագրման մասին ենք խոսում, եւ իր քաղաքացիները որոշ մասը լսելով իրենց դիմակներ ուղղակի չկրեցին, եւ ասեմ ձեզ, որ անգամ թաքցրեցին, անլուրջ մոտեցան հարցին, եւ այնպես իրավիճակ ստեղծվեց, որ կորոնավիրուսի պատճառով թոքերամբ իսկ իշխանությունների երբ որ այո ոչի քարոզի էին մասնակցում, այո այդ ժամանակ չմոռանաք, որ կորոնավիրուսի այդ ժամանակ չմոռանաք, որ կորոնավիրուսի մասին դեռ հաստատված որևէ տվյալ չկար Հայաստանի Հանրապետությունում, բայց եղան հայտարարություններ համապատասխան մասնագետների, փորձագետների շուրթերից լսեցինք հայտարարություն, որ շատ լավ տեղյակ են եղել, քաջատեղյակ են եղել, որ կորոնավիրուսը թաքել է փաստորեն, իրենք կարող են հաստատեն, կարող են հեսոր ասեն, որ արդեն 4 տարի է կորոնավիրուսը մեր երկրից հեռու չի գնում, հիմա ասելը քիչ է, ապացուցելն է կարևոր, փաստացի եթե այդքան իրանք կարող են այդ ասել, մենք կարող ենք ուղղակի օրենք գրիպի, այսպես ասած, մասին խոսենք, ինչպես միշտ սեզոնային գրիպներով եւ թռչնագրիպով միայն Հայաստանում ավելի մեծ թիվ է մահացել, քան այս սովորական գրիպի դեպքում, եւ կարող ենք ասել սովորական սեզոնային գրիպ է եւ շարունակենք քարոզարշավը անգամ հաստատման ժամանակ, բայց երբ հաստատումը հենց առաջին խոսքը եղավ դրա մասին, անմիջապես ցավոք 132 պատգամավորներից միայն ինձ հետաքրքրեց, թե առաջի դասարանի երեխաները կամ երրորդ չորրորդ դասարանի երեխաները, որ գնում են դպրոց դիմակներով, ապա արդյոք այս երեխաների համար ստեղծված է աշխատանքային մասնագիտական խումբ եւ վերլուծված է եւ հիմքեր, պատճառներ կա պատասխանատվություն կրող անձ, լինելով ես իշխանության ներկայացուցիչ, ես ինքս այս հարցապնդումներն արեցի, որովհետեւ ես չեմ կարող, ես որպես հոգեբան
կարող եմ միայն ասել, որ երեխայի համար լուրջ անհարմարություններ է առաջացնում, ի դեպ ասեմ այն երեխաները, որոնք որ թթվասնային քաղցի խնդիրներ եւ կարող է առաջացնել, այստեղ վարքային խնդիրներ կարող են առաջանալ եւ այլն, այստեղ լուծումը առաջարկված է եւ իմ կողմից եւ նախարարությունը ինքն է պնդում, իհարկե այս նորմերը սահմանում է առողջապահության նախարարությունը, ոչ թե կրթության նախարարությունը, նախարարությունը ինքն է պնդում, որպեսզի կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխաները չունենան չկրեն դիմակներ, որովհետև իրենք իրականում չեն կարողանա կրեն դիմակներ, եւ եթե կան երեխաներ, որոնց համար կյանքի առողջության վտանգ է սպառնում, նա կընտրում են արդեն հեռավար կրթություն անել եւ ուսուցիչները արդեն հեռավար պարտադիր այդ դասերը տան։ Այսինքն կազմակերպել է այնպես, որ որևէ երեխա այս առումով չտուժի դիմակի պատճառով կամ ինչ-որ բան, մինչեւ ունենանք պատասխանները եւ հասկանանք, թե ինչ է լինելու։ Միևնույն ժամանակ կրթության նախարարությունը վերցրել է իր վրա մի շատ կարեւոր բան, որ այս մեկ շաբաթվա ընթացքում ուսումնասիրություններ կարվեն եւ կտեսնենք ինչ խնդիրներ կան իրականում պրակտիկայում, որովհետեւ տեսեք, մենք Հայաստանում խոսում ենք, որ երեխաները չեն սիրում դիմակներ կրել, չեն կրում եւ այլն եւ այլն, միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ Եվրոպայում երեխաները բոլորը դպրոց են գնում դիմակով եւ որևէ առարկություն չկա։ Հիմա ուզում ենք հասկանալ, ինչն է խնդիրը մեր մոտ ծնող ուղղակի չի տալիս, առողջապահական խնդիրներ իրականում կան, թե ուղղակի երեխաները չեն կրում։ Եթե երեխաների մոտ է խնդիրը, ապա մենք ուղղակիորեն փոխենք ձևաչափը կամ մոտեցումները միաժամանակ։ Բայց անդադ երեխա դպրոցը ծնողը փորձադաս չեն, Տիկին Հովսեփյան, որ անդադ այսպես գիտենք մեր երկրումը անընդհատ իրավիճակների առումով փոփոխվում։ Բայց շատերն ասում են, որ նաև դա քաղաքական աստառ ունի այս ամենը, եւ որ քաղաքական իրողություններով է պայմանավորված շատերն օգնդիմության ձայնը փաստորեն փակելու այդ հնարավոր հավաքները ճնշելու միջոցից կարանտինի երկարաձգված ընթացքեր է սա, ովքեր են սա խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչները, խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչների շատ ասացներ ես ուղղակի մեկնաբանելու ոչ ցանկություն ունեմ, ոչ անդրադարձելու, ոչ էլ հետաքրքրվելու, ասում են ապա թող ապացուցի, բայց ձեր գործընկերներն են եւ դուք պետք է միասին փաստորեն հանուն Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիների բարօրության պետք է կարողանաք Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացու համար Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը անում է ամեն ինչ, որպեսզի այդ քաղաքացին երբևէ, հա, չունենա դժվարություններ, թե կուզ իր հարցը բարձրաձայնելու առումով, թե կուզ իր խնդիրների համար պայքարելու առումով, թե կուզ իր, այսպես ասած, արդարության վերականգնման համար եւ այլն եւ այլն, եւ երբեւե ինձ դրա ինձ կարիք չկա, որ դրան մասնակցի լուսավորից որևէ մեկը որպես գործընկեր բարգավաճիչ։ Դուք միայնակ կարող եք ինչ անել, Տիկին Հովսեփյան, միայնակ կարող եք ձեզ թվեք ավարտեմ խոսքս, ես կասեմ, հա, ոչ ինքալից որևէ մեկը որպես գործընկեր, որովհետև եթե կա խնդիր, ապա ամեն մեկս, եթե մեր պարտավորության սահմանում քաղաքացիներին չանտեսենք եւ քաղաքացու խնդրով զբաղվենք, միայնակ թեկուս մենք չենք ունենա դժգոհող քաղաքացին։ Միայն ինքայլական Սոֆիա Հովսեփյանը միայնակ չի կարող զբաղվել Հայաստանի Հանրապետության, կրկնում եմ, հպարտ քաղաքացիների խնդիրներով, Տիկին Հովսեփյան։ Ասելի ավարտեմ։ Ես ձեզ ցույց եմ տալիս ավարտել, բայց դուք տեսեք, ասում եք, ես միայնակ կարող եմ բոլոր խնդիրները լուծել։ Եթե դուք ցույց եմ տալիս, շարունակեք։ Ես ավարտեմ, դուք կտեսնեք, ձեզ մոտ հարցեր չի առաջանա եւ դուք է հնարավորություն չի ունենա։ Ինձ մոտ շատ հարցեր կան, բայց իրոք գրեք ձեր հարցերը, ես հիշում եմ, գրելու կարիք չկա, պատասխանեք։ Ուրեմն ամեն մեկս մեր տեղում, ի դեպ ասեմ, մենք ունենք Շիրակի մարզում 6 պատգամավորներ, եւ բարգավաճից եւ լուսավորից եւ ինքայլից, եւ ունենք բոլոր մարզերում պատգամավորներ, որոնց թիվը քիչ չի, եւ ամեն մի պատգամավորը, եթե ինչպես որ Սոֆիա Հովսեփյանը այդպես էլ օրինակ, հա, Վարդան Ղուկասյանը կամ Վարդևան Գրիգորյանը կամ Սարիկ Մինասյանը զբաղվեն Շիրակի մարզի, միայն Շիրակի մարզի մասին եմ խոսում, քաղաքացիների հպարտ ենք ասում, թե ինչպես ենք ասում խնդիրներով, ապա այս քաղաքացիների առավելագույն խնդիրները կբարձրանա։ Լուծումները որպես էսպիսի, ի՞նչ։ Նույն բանն եի ասում ես էլ, որ նրանք էլ պետք է մասնակից լինեն։ Հենց այդ եմ ասում, այսինքն խնդիրն ինչում է կայանում, ոչ, տեսեք ինչումն է կայանում խնդիրը։
Ոչ թե իրենք պետք է նայեն, ես ընդդիմադիր եմ եւ քաղաքական չեմ, բանը իշխանական չեմ, դրա համար հարց չեմ բարձրացնելու, կամ երբ որ հարցով իրենց դիմում են, գալիս ասում են Սոֆիա ջան, օգնի, որ մենք անենք։ Քաբլիցի երբ դիմել են, որևէ խնդիր չեմ ունեցել, այլ իրենք պետք է հասկանան, որ իրենք եկել են այդտեղ եւ իրենք պարտավոր են հարցերը բարձրացնելու։ Հիմա Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունների հետ երբեւե մենք չենք ունեցել խնդիր կոնկրետ գլոբալ հարցերում քննարկելու եւ լուծումներ։ Ավելին ասեմ, մենք անգամ ունենք օրինագծեր, որտեղ համատեղ երեք կուսակցություն, երեք դաշինք եւ կուսակցությունների ստեղծած օրենքներ են։ Ուզում եք ասել հաշտ է ապրում խորհրդարանը։ Այն տեսանկյունից կա։ Ես չեմ կարող ասել, որովհետեւ խորհրդարանը ամբողջությամբ հասարակության աչքի առաջ է եւ նորմալ է, որ պետք է խորհրդարանում ընդդիմությունը ելնի եւ սուր ելնի։ Նորմալ է, որ պետք է լինեն բանավեճեր, բայց նաեւ նորմալ է, որ այդ բանավեճերից հետո պետք է կայացվեն համապատասխան արդարացի, օբյեկտիվ եւ ազնիվ որոշումներ Տիկին Հովսեփյանը։ Շատ շատ լավ է, արդարացի եւ ազնիվը։ Հիմա երկու հարցով եկել են իրենք խորհրդարան, մեկը կրթության գիտության նախարարության հարցով, նախարարի, մյուսը քննիչ անձնաժողով ստեղծելու հարցով, հա։ Նույն կերպ ինձ հետաքրքիր է, թե բաղը կամ այսօր կամ մյուս օրը ինչ պետք է ներկасնեն, ինչ քայլեր են արել։ Կրթության նախարարի հրաժարական են պահանջում մարդիկ, ովքեր շատ շատերը Արայիկ Հարությունյանի աշխատանքը Տիկին Հովսեփյանի որպես պատգամավորի։ Ես եթե թողնեք խոսեմ, անմիջապես դրան եմ կանդրադառնամ, այո, ինձ գոհացնում է, այս հարցը պատասխանեմ, հետո նոր անցնեմ։ Ուրեմն տեսեք, եթե Լուսավոր Հայաստան կուսակցությունը եկել է եւ Արայիկ Հարությունյանի հրաժարականն է պահանջում եւ այն չափորոշիչների հենքով, ապա մենք պետք է հստակ հասկանանք այդ մարդիկ արդյոք ամբողջական ուսումնասիրել կամ ուսումնասիրել են չափորոշիչները, թե ոչ, բաղը ինչ են ներկայացնելու։ Իրականություն է, թե հասարակության մեջ տարածված կարծիք, որովհետև այսօր ազգային ժողովի պատգամավորների մեջ այն եզակիներից են, որ տիրապետում են չափորոշչի ատարից մինչև ֆտարը, թե ինչ է գրված տարը, ֆտարը, խոցելի կետեր, ենթակետեր, խնդիրներ, որոնց մասին հանրությունը բարձրաձայնում է, որևէ խնդիր այդտեղ չեք տեսնում, Տիկին Հովսեփյան։ Իհարկե տեսնում եմ, իսկ չեմ խոսել դրա մասին։ Ես չեմ խոսել։ Լավ, երբ որ խոսել եք։ Չափորոշիչը դրված է հանրային քննարկման։ Ոչ թե դրված է, որպեսզի ամեն մեկ ինքնը հաստատվի, այլ դրված է հանրային քննարկման, որպեսզի առաջարկ կանի։ Ցույց տա այդ խոցելի կետերը, գտնի այդ խոցելի կետերը, ցույց տա եւ ասի, այս սա խոցելի է, եթե չես կարող, չեմ կարող առաջարկեմ, ապա ցույց եմ տալիս ինձ համար սա խոցելի, իմ երեխայի համար սա խոցելի։ Այսինքն դուք նորմալ եք վերաբերվում։ Հիմա ես այո, նորմալ եմ վերաբերվում։ Որ 6 տարեկան երեխան, 4 տարեկան երեխան պետք է արդեն կոնկրետ սեռական դաստիրակության, հա, խնդիրներով։ Խնդիրը հետևյալումն է. առաջին դասարանում գոյություն չունի սեռական դաստիրակության մասին որևէ խոսք։ Առաջին դասարանում գոյություն ունի հետևյալ արտահայտությունը, որ երեխան պետք է ճանաչի սեփական մարմինը։ Ուզում եմ, որ պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը լուսավորի հարատի մեր մտահոգությունները, որպեսզի եւ ծնողը, եւ դպրոցը, եւ մանկավարժը չունենա այդ մտահոգությունները, թե սեռական դաստիրակություն ասվածի տակ ինչ են կրամցնելու մեր երեխաներին։ Ինչպեսի սերունդ ենք ձևավորելու։ Առողջ ապրելակերպ առարկան ստեղծվել է երկրները դրվել դպրոցում 2009 թվականին, որը ամբողջությամբ ոչ թե առողջ ապրելակերպի հետ կապ ունի, այլ առհասարակ սեռական դաստիրակություն կոչվածն է, որտեղ տեքստային բովանդակությունները, եթե կարդաք դուք, ձեր իսկ այս տարիքում ձեզ հարց կառաջանա, թե ո՞նց կարելի է տեքստը մտնի 12-13 տարեկան երեխու համար, եւ դա եղել է նախորդ իշխանության ժամանակ առողջ ապրելակերպ առարկան։ Բայց այսօր դիտանի պրոպագանդվել Տիկին Հովսեփյան։ Խորհուրդ եմ տալիս, որ վերցնեք կարդակ։ Ոչ թե չի պրոպագանդվել, այլ կեղծ կերպով առողջ ապրելակերպ, որ բոլորը ծափ են տալիս, այո, դա պետք է, բերվել է եւ առողջ ապրելակերպ անունով է դրվել։ Հիմա ընդ որում սեռական դաստիրակությունը հենց այդտեղ է։ Այսօր սեռական դաստիրակություն թեմա, որպես այդպեսին խոսք չկա անգամ։ Արդյոք դա երեխայի հոգեբանական տրավմայի չի ենթարկելու։ Ոչ, չի ենթարկում։ Սեռերի տարբերություն, տարբերակումներ։ Ես հարց եմ տալիս ձեզ որպես ծնողի կամ որպես մարդու, որպես ծնողի էլ հարց տալ, որովհետեւ հարց եմ տալիս որպես ծնողի, ձեր երեխան քանի տարեկանում է հարցնում, ես աղջիկ եմ թե տղա։
Ձեր երեխան 2 տարեկանում է հարցնում։ Երբ երեխան 6 տարեկանում դա հարցնիկ, ներողություն եմ խնդրում, երեխան արդեն իր կյանքում կորցրել է 4 տարի։ Երեխան քանի տարեկանում է ճանաչում սեփական մարմինը։ Տղա երեխայի առաջին ճանաչողություններից մեկը հենց սեփական սեռական օրգանն է, բայց այդ մարդու ֆունկցիան լրիվ այլ է, մենք սովորեցնում ենք երեխային այլ բան։ Հիմա ճանաչել բառը, փոքր կարտեմ, հա, որպես մասնագետ եմ խոսում, թույլ տվեք եւ չընդհատեք, որովհետեւ այս կեղծիկը բավական է։ Եթե ինձ եք կարողանում եք գործադրել, ոչ, ներեցեք, այո, նաեւ անհրաժեշտ է ճնշում գործադրել, եթե խեղաթյուրվում է խոսքը։ Ես չեմ խեղաթյուրում, Տիկին Հովսեփյան, ես մեջ բերում եմ կոնկրետ այն հայտարարությունները, այն դիտարկումները, որոնք, այսինքն ստացվում է դուք ես հիմա թույլ կտամ, այսինքն դուք թույլ չեք տալիս ընդդիմությունը փաստորեն արտահայտի իր տեսակետը, երբ որ նրանք որևէ դիտարկում, որևէ քննարկում ներկայացնում են, ասում եք, որ դա արդարացի չէ, մանիպուլյացիա է եւ այլն եւ այլն, երբ որ լրագրողն է դա ներկայացնում, մենք պարտավոր ենք հանրության խոսքը, հանրության տեսակետը ձեզ հասցնելու, ձեզ ներկայացնելու, ես հիմա դուք չեք տալիս, որ ես էլ ձեզ ներկայացնեմ, դուք անդադար ասում եք բավական է այս կեղծիքը, ինչու՞ն է բավական կեղծիքը, այսինքն մենք ունենք բազում ներքին, արտաքին լուրջ մարտահրավերներ, այսինքն եկած չեկած օրվանից ամենակարևորագույն խնդիրը նաև թե կոնկրետ 6 տարեկան երեխան պետք է ճանաչի սեռական օրգանների մասին, մանրամասներ իմանա եւ այլն, դա էլ կարևորագույն խնդիրներից է։ Հիմա նորից եմ հարց տալիս, բավական չի չեղած բանը ներկայացնել։ Որն է չեղածը, թույլ տվեք խոսեմ, խնդրեմ խոսեք, դուք ներկայացրեցիք, լավ, հանրության կարծիք եք ներկայացնում, նախ հանրության, չէ, բերեք հանրությանը թողնենք, որոշակի խմբի կարծիք եք հայտնում, ես չեմ ասում, թե ինչու եք հայտնում, ես ասում եմ, որ իրականությունը սա է, ուզում եմ որոշակի խումբը եւս մեր հանրության մի մասն է, Տիկին Հովսեփյան, իհարկե, մեկ հակադարձում դուք պիտի ասեք, էլի չեք թողնում ես ավարտեմ, նրանք մեր հանրության մի մասնիկն են, հանրության մի մասնիկը ձեր ասած այդ շերտն է նաեւ, որը ունի մտահոգություն, թե արդյոք իր երեխան այդ ցերական դաստիարակության, հանրային կրթական նոր չափորոշիչների այդ փաստորեն հորիզոնում ինչ կարող է տեղի ունենալ երեխայի հետ։ Ես հարցը սուղում եմ, դուք նաև հոգեբան եք, չէ՞, Տիկին Հովսեփյան։ Եվ ես ձեզ որպես հոգեբան, որպես թերապևտի, ձեր մասնագիտական տեսանկյունից մեկնաբան եք, երեխան կենթարկվի հոգեբանական տրավմաների, սթրեսների, թե ոչ, եւ այլևս հարց չունեմ։ Միգուցե իմ պատասխանը ձեզ դուր չգա հարգելի, բայց թույլ տվեք, խնդրում եմ։ Հիմա թույլ եմ տալիս, ես պատասխանեմ, որ չեք թույլ տալիս։ Թույլ եմ տալիս, որովհետեւ ավելին ասեմ, հանրությունը ես շատ լավ պատկերացնում եմ ինչ բան է, ես պատկերացնում եմ խումբը ինչ բան է, շատ լավ ավելի քան ինձ որ բացատրում եք, եւ կարող եմ կարմիր գրիչը վերցնել եւ ստուգում ես գիտեմ որ դուք լավ եք հասկանում, հիմա հարգելի չեմ կասկածում, մի որոշակի սոցիալական խմբի դժգոհությունը անգամ եթե կա, մեկ հոգի թեկուզ եթե կա, ես պատրաստ եմ բացատրել, բայց եթե ցանկություն դրա մասին է, դրա մասին երեխան երբ որ մեծանում է, իր վաղ մանկության շրջանից արդեն սկսած սկսում է սեփական մարմին ճանաչել, շատ լավ, ձերքդ բեր, որպեսզի ինչ որ բան տամ, մենք ասում ենք երեխային, աչուկները բացի, որ տեսնես, փակի աչուկներդ, որ չտեսնես, սա մարմնի ճանաչողությունն է։ Եվ ես ուզում եմ հասկանամ, արդյոք ծնողները 6 տարեկանում են այս ճանաչողությունը երեխային տալիս, ցավոք այն երեխաները, որոնք ոչ մանկապարտեզ են գնում, ոչ ծնողական խնամքի տակ, գեր ուշադրության տակ են լինում, ինչը շատ հաճախ լինում է նաև գյուղական շրջաններում մանկապարտեզ բացակայության պատճառով, երկրորդը ծնողների գեր ծանրաբեռնվածության պատճառով շատ հարցեր են լինում, որ երեխան չի ճանաչում սեփական մարմինը, եւ նորմալ է, որ ուշացած 6 տարեկանում այդ երեխան ճանաչի ընդամենը ձեռքը, որ ձեռքը ունի աջ եւ ձախ, ոտքը ունի աջ, ոտք, ձախ, ոտք, երկու աչքեր ունենք, քիթ ունենք, բերան ունենք, այ ես կհարգեմ այն ընդդիմությանը, ով արդար կլինի նաև այս տեսանկյունից, կա սա սպիտակ թուղթ է, որի վրա գրված չի որևէ բան, եթե հորինում են, որ սրա վրա հիմա գրված է ինչ որ մի բան, ներեցեք, ես չեմ հարգում այդ մարդկանց, հիմա ես իրանց հետ ի՞նչ գնամ բանավեճի, եթե ցանկացած մարդու, եթե ինքը չի տեսնում, խոսում են դասագրքերից, մինչ օրս կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը դասագրքի մրցույթ չի հայտարարել։ Մինչ այս պահը դասագիր հասկացողություն, թե ով պիտի գրի այդ դասագրքերը,
ինչ բովանդակություն պիտի ունենամ, որևէ մեկը տեղեկություն չունի։ Տիկին Հովսեփյան, ուզում եք ասնելից եք ավարտեմ, հա, բայց հայտնվում է կենսաբանության դասագրքից ինչ որ հատված։ Այսինքն մաթեմատիկա առարկայականություն բարի հայ գրականությունից դուրս է գալիս հայ բանը։ Դա ուրիշ հարց է, դա խոսում է չափորոշի մասին է խոսքը։ Մենք սա թողեք հլը իրարից տարբերենք, հա։ Տարբերում ենք, չափորոշի գալիս եմ ուղղակի։ Չափորոշի չէ, այլ բան է, ծրագիրն այլ բան է, դասագիրքը այլ բան է։ Մենք հլը չունենք մշակված ամբողջական չափորոշիչ, դեռ չունենք մշակված ամբողջական ծրագիր։ Մեր ընդդիմադիրները հրապարակում են դասագրքից ինչ որ հատված մաթեմատիկայում, որ պետք է կնոջ, չգիտեմ, հղիության օրերը։ Դե գուցե խոցելի հատվածները նրանց համար։ Հիմա այ փորձում եք լուսավորեք որպես իշխանության ներկայացիչներ։ Ախր արդար չի, երբ որ օրինակ իրանց տունը գրադարանում դրած գրքից, ինչ որ կամ նստում են այդ պահին արագարակ տպում են, նկարում են, ուղարկում են ամբողջ սոցցանցերով, ու այս կեղծիկը լցնում են։ Սա նորմալ է այնքանով, որքանով որ իրենք ընդդիմադիրներ են, իրենք պատերազմ են հայտարարել կոպիտ ասած իշխանությանը եւ ուզում են բոլոր բարոյական եւ անբարոյական ճանապարհները հատելով հաղթեն, կան կրկին իշխանության կորցրածը նորից վերականգնեն, այսպես ասած, բայց միևնույն ժամանակ իրենք չեն հասկանում մի բան, որ երբ որ այս նույն ազգին, հա, վաղ եկան իշխանության, օրինակ, նախի ազգը ցույց չի տալու իրեն։ Ինքնակառավարելի շատերն են նախկին ընդդիմադիրները, իդեմս նաև մեր վարչապետ պաստորեն Նիկոլ Փաշինյանի, Տիկին Հովսեփյան, ինչու՞ է զարմանքը, խնդիր։ Եվ նույն նախկին ընդդիմադիրները հիմա այսպես ստիպված են լինելու։ Ուրեմն որպես նախկին ընդդիմադիր, ամենաշատ պայքարած մարդ երբևէ կեղծիկ եւ սուտ չեմ խոսել։ Այո։ Ամեն իմ տարիներով ունեցած մամուլի մամուլում ունեցած հրապարակումներս ու հրապարակումներս կարող եք բերեք, դնեք, լսեք եւ ասեք, արդյոք սրանք փաստեր են, թե ոչ, բոլոր փաստեր են։ Տիկին Հովսեփյան, ես հավատում եմ։ Այսինքն, երբ որ ձեր ճանաչողները հավատում են, որ դուք իրոք ազնիվ եք մնացածը, ինչու ես հիմա իրավունք ունեմ խոսելու միայն իմ անձի մասին, ես իրավունք ունեմ որևէ կերպ խոսելու։ Տիկին Հովսեփյան, մենք դեռ հավատում ենք եւ իրականում ես այո եթերից հնչեցնում եմ, որ Շիրակի մարզում եւ առհասարակ այն քաղաքացիները, ովքեր ձեզ ճանաչում են, ձեզ հետ առնչվել են եւ այլն, նրանք փաստում են, հայտարարում են, որ իրականում դուք բավականին այսպես ավանդական ազգային արժեքների, փաստորեն պահպանողական արժեքների կրողն եք, որ դուք բավականին ազնիվ եք, արդարամիտ եք եւ բավականին այսպես ուղիղ ճանապարհ եք անցել։ Ես դրանում ձեզ հետ չեմ վիճում եւ հակառակը չեմ պնդում այդ մասին, բայց խնդիրը ինչու՞ն է, դուք ասում եք նախկին ընդդիմադիրները դա այսպես մանիպուլյացիոն հնարքներ են անում, որպիսի կարողանան նախկին չէ, ներկայիս։ Ներկայիս ներողություն, ընդդիմադիրները մանիպուլյացիայի դաշտ են գնում վերադարձնելու։ Ես այդ բառը չօգտագործեցի։ Լավ, մոտավորապես ես խմբագրեցի մի փոքր ձեր ասածը, բայց դուք էլ լինելով նախկին ընդդիմադիր եւ այսօր իմ քայլականների շատերը, նրանք էլ էին շատ հայտարարություններ անում, որոնք որ փաստորեն այսօր տեսանք, որ այդ հայտարարություններից բավականին, հա, բազում հայտարարություններ փաստորեն այդպես էլ մնացին առկախված։ Դեռ կտեսնեք, որ ասած 50-50-ներից, արագաչափերից, չգիտեմ, երկիրը ստեղեկած թալանացներից։ Նախ շատ լավ հիշեցրեցիք, այդ 50-50-ը պիտի ինդիմությունն ասեր, ես պիտի ասեմ, Պողոս Պետրոսն է պիտի ասեր։ Բայց փաստերը այդպես էլ չենք տեսնում, ես որևէ մեկի դատապաշտմանը չեմ Տիկին Հովսեփյան։ Այդ 50-50-ը ամեն մի Հայաստանի Հանրապետության քաղաքացի սեփական տան հացի չափից էր զգում։ Այդ որ խոսում եք, ասում եմ, խնդիրը գիտեք որն է, որ մի քիչ քիչ եք գնում գյուղեր եւ տեսնում, թե ես շատ եմ գնում Տիկին Հովսեփյան։ Ինչպես է արդարացել այն ու ամենայն, ինչպես է երեկոյի ես տարբեր մարզերում լինում եմ։ Շատ ուրախ եմ, վստահորեն կարող եմ ասել։ Ուրեմն կարող եք այդ դեպքում մտնել եւ բնակչության ուղակի հարցնել, ինչպես էր անդրադառնում այդ 50-50-ները։ Այդ մարտկանցերը եղան Տիկին Հովսեփյան։ Փաստերը կլինեն, քնքի ես չեմ կարողացել փոխարեն աշխատեմ, այ եթե ես այդ հմտություններն ունեմ, այ այսօր այդ երկար լեզու խոսացողների 90%-ը կլիներ ճաղերի հետ։ Ափսոս, ինչու՞ ճաղերի ժամանակում չեն Տիկին Հովսեփյան։ Ափսոս ժամանակին բռնել բաց թողնել այդ օպերացիան, ավարտեմ խոսքս։ Ափսոս ժամանակին այդ մասնագիտության մեջ չեմ հմտացել, որովհետև իմ քայլերում շատ վճռական կլինեի, որովհետև այն ինչը աչքով տեսածը եւ այն ինչը գրիչով գրված է, ուշ չէ Տիկին Հովսեփյան։ Դե ցավոք այդ մասնագիտությանը էլ չեմ ուզենա վերադառնամ, կթողնեմ, որ մասնագետները դանդաղ ինչքան դանդաղ, այսպես կաղբադիկի փաստորեն, այնքան ինչքան որ այս պահին դանդաղ գործում են, ինչքան կարող է իրավական ոլորտը այսպես կաղբադիկի դերում հայտնվել 30 տարի է իրավական ոլորտը կաղբադիկի դերում,
հայտարարում էր Նիկոլ Փաշինյանը եւ իշխանություններն էլ փաստորեն այսօրվա իշխանականները ծափարում են, որ կոպեկ առ կոպեկ, քյաբաբ առ քյաբաբ հետ է վերադարձվելու բյուջեն, լծվելու է, այսպես մեր քաղաքացիները շարունակել փորձելու են ավելի լավ ապրել եւ այլն եւ այլն, բայց փաստորեն մենք տեսանք, որ բոլորը կարծես թե բարեհաջող ճողոպրեցին, հատեցին Հայաստանի Հանրապետության սահմանը, ովքեր ճողոպրեցին, նախկինները, որոնց անունները հնչում էր, որոնց անունները ազգային ժողովի ամբիոնից հնչեցնում էին, նախկին ընդդիմադիրները, ովքեր այսօր իշխանության են եկել, ճողոպրելու տեղ ունեին, հնարավորություն, պատճառ ունեն ճողոպրելու, ես չգիտեմ այդ պատճառները, որ ճողոպրեցին, այսինքն Տիկին Հովսեփյան, այն ինչը որ դուք նոր խոսում եք, որ Արամ Հարությունյանը բնապահպանության նախկին նախարարը, որի հետ կապված ասացին մեկ թուղթ է պակասում, որը որ պետք է փաստորեն տեղ հասներ, այսպես մի կերպ կարողանար հասներ Հայաստան, եւ դա բավական էր փաստորեն նույն Արամ Հարությունյանին ձերբակալելու եւ նրանից, այսպես ասած, կոպեկ առ կոպեկ նրա կերածը, թալանածը, տարածը բյուջե ետ բերելու համար։ Հիմա դուք ուզում եք ձեր իսկ եթերում ապացուցեք, որ Արամ Հարությունյանը ոչ մի բնապահպանական հարցեր ունի Տիկին Հովսեփյան, ես քնչական մարմին չեմ, ես էլ քնչական դատարան չեմ, ԱԱԾ-ական չեմ, որ այս հիշեցեցիք, որ նաև ես չեմ, ուրեմն բերեք փակենք մի թեմա, որին ես, եթե ես կարողանայի այդ ամեն ինչը ինձ ձեռքը թուղթը լիներ, հիմա դուք այդ հարցը ինչ չեք տալիս, կարող եմ ասել, որ դժգոհ եք, այնպես չի, որ ներկայիս ԱԱԾ-ը ղեկավարից, չէ, կարող ասել, ներկայիսը կապ չունի, նախկինն էլ ից եմ դժգոհ, բոլորից դժգոհ եմ, քանի դեռ բոլորը չեն հայտնվել ճաղերի հետո, այնպես չի, որ ես գոհ եմ այն իրավիճակից, Քարամյանի իշխանությունը վերես եւ նշանակեց ԱԱԾ ղեկավարի պաշտոնին, որովհետև հույսեր է կապում, որ ինքը կանի, եւ հիմա այս պահին գործընթաց, ով նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հետ քաղոր սանիկական կապեր ունի, դա չի խանգարելու, չեմ կարծում, թե կարող է խանգարել դա, եթե խանգարեց, ապա կարժանանային ճակատագրին, ինչ որ նախորդ ԱԱԾ-ի պետն էր, իսկ ինչ պետք է անենք, այ հիմա ես ուզում եմ, սա մեսիջ է իմ քայլական, ոչ, սա մեսիջ չէ, սա կարծիք է, որ հարցրեցիք եւ ասեցի, հիմա ես ուզում եմ մի հատ հարց տամ ձեզ, հա, խնդրեմ, էլ ուր քնթիրը ուր եք ուզում տեսնել, դուք ինքներդ այնպիսի բաներ եք ներկայացնում, որ այնտեղ նստած ցանկացած խելացի քաղաքացի կլսի, իսկ ունենք մենք Տեխնացու այսօր բոլորին այն կարգի են փչացրել մեր պոտենցիալ երիտասարդներին, որ մենք այսօր չունենք այդ մարդը, որ պետք է, դա Վարսեմ Քարամյանը կապվում է բանի հետ, Վլադիմիր Գասպարյանի հետ, Պողոս Պետրոսյանը կապվում է այն մարդիկ, ովքեր որ այսօր Տիկին Հովսեփյան, կեղծիք ենք ներկայացնում, չէ, թողեք ավարտենք, ասեմ, որ բոլորին իրենք տարել են կլանի պես, եւ այսօր մենք ունենք անգամ հանրակրթության վարչության պետ նշանակելու խնդիր, սա լուրջ խնդիր է, թող նշանակեն Սոֆիա Հովսեփյանին, Սոֆիա Հովսեփյանը չի գնա, ով ոլորտը շատ լավ տիրապետում է, այո, եւ հավատում եմ, որ իսկապես հնարավոր է հանրակրթ, բայց այդ ժամանակ էլ Արայիկ Հարությունյանի հետ դարձյալ մեծ կոնֆլիկտներ էլի կարող է ունենալ, սա էլ կա, նախ Սոֆիա Հովսեփյանը падգամավորի մանդատը չի դնի, չի գնա հանրակրթության վարչության, ինչու՞ Տիկին Հովսեփյանը, հանուն հայ ժողովրդի, հանուն հայ ժողովրդի կրթությունը փրկելու, հանուն մեր սերունդներին փրկելու, ներեցեք, պարզապես չի առաջարկելացնում իրենց գործիքների տարբերությունը հայ ժողովրդի փրկման, դրա համար է դա կրթությունը եւ մշակույթը ամենակարևոր անկյունաքարերից մեկն են, պատմեք, եթե ինձ իրավունք եք վերապահում, ապա ես որոշեմ, հա, ես որոշել եմ լինել падգամավոր, շնորհակալություն ենք ձեր որոշումը Տիկին Հովսեփյան, բայց խնդիրը հետեւյալն է, լավ, չկա գոյություն ունի Սոֆիա Հովսեփյան, ես որպես մարդ չկա գոյություն ունենա Սոֆիա Հովսեփյանը, մենք այսօր ունենք հանրակրթության Երևան քաղաքի հանրակրթության վարչության պետ նշանակելու, մենք այսօր խնդիր ունենք նշանակելու եւ այն, եւ գիտեք ամբողջ խնդիրը ինչու՞ ներկայանում, որ այնպես չի մասնագետների քանակը այնքան շատ է, ով կարող է գալ եւ վերցնել այդ ամբողջ պատասխանատվությունը հանրակրթության, այն բուրըն խնդիրը, որը որ կա ու ծառացել է 30 տարի հանրակրթության առաջ, եւ կարող է այդ ամենից պատվով դուրս գալ, այսինքն երբ որ մենք խոսում ենք այս ամենի մասին, մենք պետք է պատկերացնենք, որ այնպես չի, որ հա այդ խնդիրները Վանեցյանի, չգիտեմ ում հերի հետ կապ լինելը, Օսիպյանի եւ այլնի հետ նախկին իշխանության բնականաբար ոստի,
կան չափորոշիչներ կամ պահանջներ, որոնց եթե համապատասխանում ես, ուզես թե չուզես, համակարգում ես ելել, քանի որ տվեցիք Արթուր Վանեցյանի անունը, ինչ շանսեր ունի Վանեցյանը քաղաքական արենայում քաղաքական գործոն դառնալու հետ կապված, նա փաստորեն ձեզանից ստացավ գեներալի կոչումը եւ հերացավ փաստորեն դավաճանի պիտակով։ Արդեն ամեն ինչ ասեցիք։ Իսկ ինչու չտվեցիք, սկսնակ էիք, փորձառու չէիք, հավատացիք, վստահեցիք։ Այդ մասին ես արդեն խոսեցի, ոչ թե հավատալ վստահելու, նաև այո, այլ ընտրանքներ չունենալու պարագագություն ունի, այսինքն կոնկրետ պաշտոնների կա կոնկրետ նկարագրեր։ Այսինքն վատից ավելի վատի մեջ ենք փաստում։ Վատից ավելի վատի, ես չեմ կարծում, թե մենք մինչև Վանեցյանը ունեցել ենք շատ լավ ԱԱՀ պետեր, հիմա էլ չունենք, հա, ես թերևս շատերին չեմ ճանաչում, այնուամենայնիվ 1-2 ճանաչում եմ, որևէ մեկն էլ լավը չի եղել, քան ինքս, հա, նույն, այսպես ասած, մենք ինչու հանրայնացվեց Բարգավաճ Հայաստանի պրիսյակը, բայց դրանից հետո կարծես թե միանգամից ամպերը խաղացին եւ կոնկրետ դրան չհետեւեցին գործողությունները։ Ոչ մի ամպեր էլ չխաղացել, ամեն մեկն իր տեղում աշխատում է եւ ավելին ասեմ, որ պարոն Քարոմյանը ընդամենը 3 ամիս է աշխատում, կարծես թե, հա, այդ պաշտոնում եւ 3 ամսում այն, որ հետաքննություն պետք է իրականացվի, քննչական մարմիններն են ներգրաված եւ այլն, 3 ամսում ցավոք ոչ մի, այսպես ասած, գործընթաց չի բացվում, որ ցանկ։ Դե հիմնական օպերացիան փաստորեն ԲՀԿ-ի պրիսյակի բացահայտումն է։ Հիմնական օպերացիան թույլ տվություններ ազգային ժողովից, որպեսզի, այսպես ասած, կարողանային իրեն քննել եւ հարցակննել։ Բայց լսեցիք նաեւ, որ Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ երբ որ նա փաստորեն պահանջեց կառավարության հրաժարականը, խոսեց սոցիալ-տնտեսական ծանրի իրավիճակի մասին, նրանք հայտարարեցին, որ այդ ամենը քաղաքական հետապնդում էր, երբ որ իրենց այդ Իտեք, իսկսբանը դուրս եկավ ջրի երես։ Իսկսբանը հենց առաջին օրվանից էլ իրենք խոսում են քաղաքական, այսպես ասած, հետապնդման մասին, եւ այսօր անգամ փողոցից որևէ մեկին, եթե անօրինության համար բռնեն, ինքը կասի քաղաքական հետապնդում։ Դա դարձել է Բարգավաճ Հայաստանին ինչ ճակատագիր է սպասվում, Տիկին Հովսեփյան, որպես իշխանության ներկայացուցիչ, ձեր կարծիքով ինչպիսին են լինելու թեժաշնան մասին էինք խոսում, հա, փաստորեն սպասում էին կաշնանային թեժ զարգացումների, այս զարգացումների համատեքստում ինչ է սպասվում Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, Գագիկ Ծառուկյանը, ինչպես թեժաշնի ճակատագիրը խոստացել իրականում, իսկ ինձ համար թեժաշունը վերքառատաշունն է, որը ցանկանում եմ ամեն մի քաղաքացու, եւ մենք էլ կվայելենք այդ համեղ։ Եվ Ջուրֆալակյանը չվայելեց մանդատը, շատ կարճ խնդրում եմ, եւ ձեր կարծիքով նա ետ կվերցնի իր որոշումից, ետ կկանգնի թե ոչ, հատկապես որ մամուլում կար տեսակ այդ, որ նա ձեր պրոտեժեն է եղել Արսեն Ջուրֆալակյանը, եւ մի կարծիք էլ կար, որ հաջորդը հնարավոր է մանդատից հրաժարվի Սոֆիա Հովսեփյանը, կա իրականում այդպիսի խնդիր։ Նման բան նոր եմ լսել, հաջորդը մամուլի հրապարակումներին ես արադարձա, չեմ տեսել, ուրشادիս չեմ եղել նման ոչինչ զբաղված եք, հնարավոր է։ Արսեն Ջուլֆալակյանը հստակ նկարագրեց, թե ինչու է գնացել, եւ այդ իր քայլը, այսպես ասած, ինքը գնահատելով իր որոշումը, գնացել է մարդը։ Հետ կվերադառնա թե ոչ, ես այս պահին չեմ կարող ասել, այնուամենայնիվ ինքսել եմ անձամբ խնդրել, որպեսզի հետ կանգնի իր որոշումից, որովհետև խնդիրը հետևյալն է, եթե ինքը իրեն ավարտել հանգիստ է զգում, ինձ համար շատ կարևոր է, որ մարդը ինքնաբավ լինի, հա, եւ եթե ինքը հանգիստ է զգում այս ամբողջ գործընթացներից դուրս, ապա ինքը պարտավոր է լինել այնտեղ, որտեղ ինքն իրեն երջանիկ կզգա։ Իհարկե շատ ավելի ուրախ ու երջանիկ կլինենք, եթե ինքը մեր կողքին լիներ, որովհետև իրապես սպորտային աշխարհում շատ քիչ կան մարդիկ, ովքեր չափազանց գրագետ են, չափազանց սուսպ են, եւ միևնույն ժամանակ իրենք կայացած են որպես ամբողջ։ Պարզ ճիշտ են խոսակցությունները, որ դուք Ջուլֆալակյանի ներկայությունը իմ քայլում բարձր եք գնահատում եւ ձեր հարաբերությունները բավականին ջերմ են։ Եվ այդ մասին ես միշտ խոսել եմ, ջերմ է այնքան, որքան բոլոր իմ գործընկերների, մասնավորապես կրթության գիտության մշակույթի սպորտի հանձնաժողովի անդամների հետ, որում հետ ես ավելի հաճախ եմ շփվում, եւ այո, ես կնա մեր հանձնաժողովը ամեն մեկի ներկայությամբ, հենց ցավով պետք է նշեմ, որ նաեւ պարոն Վարդևան Գրիգորյանն է մեր հանձնաժողովը լքել եւ գնացել է մեկ այլ հանձնաժողով, որը ինձ համար շատ ափսոս էր։ Այո։ Եվ մենք, այսպես կրթության հանձնաժողովը, որակական առումով ինձ համար, այսպես շատ ճիշտ բոլորը կրթության, այսպես հետաքրքրված եւ
կարող մարդիկ էին հավաքված, ովքեր հասկանում էին իրար հետ, եւ ամենակարևոր բաներից մեկն է, որ մենք երբ մտնում ենք մեր հանձնաժողովի այսպես նիստերի ժամանակ, այդտեղ մենք մոռանում ենք, թե ով էր բարգավաճից, ով էր լուսավորից, ով էր իմ քայլից, որովհետեւ մենք գնում ենք հանուն։ Դա դուք, Տիկին Հովսեփյան։ Ես ասածը չէ, ես մենքը խոսում եմ բոլոր 12 անդամներից մասին, բոլոր դեպքերում իմ քայլում լուրջ ինտրիգներ, խմորումներ, այսպես թևերի բաժանումներ, ինչպես որ նախկինում հանրապետականին էին ասում տարբեր թևեր ունեն եւ այլն, իմ քայլում թևեր չկան։ Թևեր բաժան մարդկանց խմբերի նկատի ունեմ, այսպես քաղաքական թևեր, կլաններ, այսպես քաղաքական թևը ընդամենը մեկն է։ Իմ քայլում իրականում ասեմ ձեզ, կա մեկ թև, այսպես ասած, իմ քայլը Դաշինքը, եւ մարդիկ, ովքեր որ ավելի շատ այսպես կարող են այդ կարծիքները կազմեն, հետեւյալ կերպ, օրինակ կրթության հանձնաժողովի ներկայացուցիչներս կրթության ոլորտի, մենք շատ հաճախ իրար հետ ենք լինում եւ քննարկումներ իրար հետ է լինում։ Մյուս պետաիրավականը ավելի շատ իրար հետ են եւ այնպես էլ է դասավորված մեր սենյակները, որ կարծես ուզենք թե չուզենք իրար հետ ենք առնչվում, երբ որ այնտեղ ենք լինում։ Այսինքն նաեւ սա է նպաստում դրան, բայց իրականում ոլորտն իրար հետ, այնքան մասնավորապես ասեմ ձեզ, եթե կա ինչ-որ հետաքրքրություններ, այդտեղ կանանց մեջ կա, որ երկուս-երկուս սույքերով նստում սուրճ են խմում, բայց տղաները շատ ավելի ազատ, բոլորն իրար հետ շփվում են ու շատ ուրախ են, որ չկա այդ տարանջատված վիճակ, երբ ես կողքից նայում եմ։ Ամեն դեպքում գործարի եւ Օրեն Զիրմարմի միջև տարաձայնություն կա, ինչի մասին խոսեց Արսեն Ջոֆալակյանը, նա ասաց, որ ԿԳՄՍ նախարարի հետ նա փաստորեն ունի տարաձայնություններ, որի արդյունքում բարի դնում մանդատը։ Գործադիրի հետ այստեղ մենք խոսենք մի հատ իմ քայլը Դաշինք առանց խնդրեմ մի հատ տեսնենք, հետո նոր գործադիրը։ Գործադիրի հետ մենք ունենում ենք այո տարաձայնություններ կապված մի շարք հարցերի հետ։ Եվ սա էլ, եթե ուշադիր լինենք, դա էլ է նորմալ։ Նորմալ չի, երբ որ այդ տարաձայնությունները խորքային բնույթ են կրում եւ լուծումներ չեն ստանում, հա։ Փաստացի ես պարագայում պարոն Ջուրֆալակյանի խնդիրը, որը որ իհարկե ինքը չի հրապարակել եւ ես հարգում եմ, իր պարոն Ջուրֆալակյանի հարցը բավարար լուծման ճանապարհ չի ունեցել, եւ եթե ինքը չի կարող, այսպես ասած, իր խմբի, այն է սպորտային կարիերայով, այսպես զբաղվող, սպորտով զբաղվող մարդկանց խմբի խնդիրները պատշաճ ներկայացնել եւ հարցերը լուծել, ոչ թե իր կարողություններն են թերանում, այլ առհասարակ տեղ չի հասնում, որովհետեւ համակարգող, այսպես ասած, մարմնի, այս պահին Գրիշա Թամրազյանն է համակարգում, եւ իրենց մոտեցումները տարբեր են լինում, շահերը չի կարող պաշտպանել, բնականաբար ինքը որոշեց այս քայլին գնալ, ընդամենը, որը չեմ ասում, որ կիսում եմ իր մոտեցումը, որովհետեւ անկեղծ մեր հանձնաժողովը բավականին լուրջ, բացի այն, որ խմբակցությունը բավականին լուրջ պոտենցիալ ունեցող անձի կորցրեց։ Իհարկե դեռ հույսեր ունենք, որ կվերադառնա։ Մանդատը գուցե վաղ չդնի։ Ես շատ ուրախ կլինեմ, եթե ինքը մանդատը չդնի եւ վերադառնա, որովհետեւ իսկապես իր պակասը շատ դուրս կզբաղի։ Հուսանկարչությունները խաղաղ կբացվեն, շնորհակալություն։ Այո, միևնույն ժամանակ իդեմս նաեւ պարոն Ջուրֆալակյանի, մենք բոլորս փոխել էինք սպորտի նկատմամբ կարծրատիպեր Հայաստանի Հանրապետությունում, որ սպորտսմենները չեն սիրում կարդալ, չեն սիրում գրել եւ այլն եւ այլն, իսկ պարոն Ջուրֆալակյանը ամեն օր կարդում էր շատ լուրջ ֆիլիսոփաների հարել ենք այդ առումով, նաև գիտությունների թեկնածու դարձավ եւ այլն եւ այլն, այսինքն մարդ, ով որ ինքնագիտ սպորտսմենի օրինակով փորձեցին հասկացան, որ այո, կան մեր երկու գրագետ սպորտսմեններ, ով կարող է լավագույնը լինել եւ սպորտում, եւ գիտության մեջ, եւ քաղաքականության մեջ։ Այսինքն սա մի օրինակ է, որը մնում է դիմանա քաղաքական հարվածներին, պարոն Ջուրֆալակյանը։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Հովսեփյան մեր հրավերը ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Հիշեցնեմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր Ազատ խոսքի տաղավարում իմ քայլի խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանն էր, կհանդիպենք հաջորդ անգամ, մնացեք խաղաղությամբ։